Դաս արդը ծառագույն ծանր վիրավորում էր ստացել և որովայնի կրծքավանդակի խորոչի վնասված, կոնկասդրային հոդի վնասված և առաջին էտապով կատարվել էր կյանքին սպառնացող ախտերի, վերքերի ապաքինում, երիկամն է հեռացվել, որովայնում աղիքների որոշակի ռեզեկցիա է կատարված եղել, իսկ հիմա արդեն երբ որ կյանքին սպառնացող պահերն արդեն հետևում են, անհրաժեշտ է կատարել այնպիսի պլաստիկ վիրահատություններ, ռեկոնստրուկցիա վիրահատություններ, որպեսզի հերոսը կարողանա քայլել։